Բարև բոլորին, այսօր իմ քուրիկի ծննդյան օրն է, դրա համար մենք որոշեցինք գալ Universal Studio։ Այստեղ կտեսնեք հերթը, մենք պետք է սպասենք մեր հերթին, որպեսզի գնանք ատրակցիոնները։ Այստեղ մենք գնում էինք կարմիր գորգի վրայով և ինչպես տեսնում եք շատ մարդ կար Universal Studio-ում։ Universal Studio-ում ամենաշատը ատրակցիոններ են, այլ քան թե ինչ-որ հետաքրքիր խանութներ, բայց մենք գնացել ենք մի քանի խանութներ, բայց ատրակցիոնների ներսում չէին թողում նկարահանել, բայց մենք փորձել ենք մի քիչ նկարել, որպեսզի դուք տեսնեք։ Այստեղ մենք արդեն մտնում էինք ներս։ Այստեղ մենք հերթի մեջ էինք համել որոշում էինք, թե ինչ ատրակցիոններ կարելի է նստել։ Այստեղ մենք տեսանք շատրվան, որ շատ գեղեցիկ էր։ Այստեղ ինչպես տեսնում եք արդեն մուտքի մոտ է, որպեսզի մենք տանք մեր տոմսերը և կարողանանք ներս մտնել։ Մենք արդեն ներսում էինք և այստեղ արդեն տարբեր խանութներ են, բայց մենք դեռ չենք հասել ատրակցիոններին։ Այստեղ բոլորը ինչ-որ մի բան են վաճառում և նաև կան օրինակ եթե նստում ես դու մինիոնների ատրակցիոն, քո կողքին կարող է լինի մինիոն հերոսը օրինակի համար։ Այստեղ ինչպես տեսնում եք կային տարբեր կաֆեներ, մենք ճաշել ենք նույնպես, դա կտեսնեք մի փոքր անց։ Այստեղ մենք դեռ քայլում էինք, բայց դեռ չտեսանք ատրակցիոններ։ Այստեղ մենք արդեն քիչ-քիչ մոտենում ենք ատրակցիոններին։ Այստեղ մենք արդեն մոտենում էինք առաջին ատրակցիոնին, որը որ Սիմփսոնների ատրակցիոնն է։ Կարծում եմ, որ ձեզանից շատերը տեսել էին Սիմփսոնների մուլտիկը փոքր ժամանակ։ Եթե դուք տեսել եք Սիմփսոնների մուլտիկը, ապա անպայման գրեք կոմենտներում։ Սիմփսոնների ատրակցիոններից կային շատերը, բայց մենք ընտրեցինք առաջին տարբերակը, որը որ կտեսնեք քիչ հետո։ Այստեղ Սիմփսոնի տարբեր բաներ էին, ինչպես տեսնում եք մի քանի խանութներ էլ կան, բայց ոչ միայն խանութներ, մենք մտնում ենք Սիմփսոնի բերանի բաց, բայց այստեղ ինչպես տեսնում եք շատ հերթեր կան և մենք պետք է միցնև այդքան հերթերը անցնենք, երբ որ մենք արդեն քիչ-քիչ մոտենում էինք, նրանք ասում էին, թե որ սենյակը գնանք։ Այստեղ այսպիսի սյուների նման տեղեր էին, որի մեջ մենք մտնում էինք։ Մեզ չթողեցին այնտեղ նկարենք, դրա համար դուք չտեսաք ատրակցիոնի ներսում։ Այստեղ մենք մտնում ենք բոլորի ֆավորիտ Հարի Փոթերի տեղը։ Այստեղ ինչպես տեսնում եք շատ նման են պատրաստվել և կա Հարի Փոթերի այդ տնակները, ինչպես տեսնում եք վրան կեղծ ձյուններ և շատ մարդիկ ուղղակի եկել էին Հարի Փոթեր կերպարով։ Այստեղ նույնպես կային մի քանի ատրակցիոններ և այստեղ մի հատ մարդ կար, ում հետ դու կարող էիր նկարվել և իր հետևում կար Հարի Փոթերի այդքան սիրված գնացքը։ Բայց իրականում այս տնակների մեջ ուղղակի սովորական խանութներ են Հարի Փոթերի հետ կապված և դու կարող էիր մտնել և գնել ինչ որ ուզում ես։ Դե ինչպես տեսաք շատ մարդիկ կային Հարի Փոթերի շորերով և կային շատ սրճարաններ, որտեղից դու կարող էիր վերցնել ինչ-որ քաղցրավենիք, հյութ, պաղպաղակ և այդպես։ Մենք քայլեցինք, քանի որ դեռ չտեսանք մի քանի ատրակցիոններ, միայն Հարի Փոթերի տան տեսքով կաֆեներ էին և խանութներ, բայց մենք մի քիչ քայլեցինք և գտանք մի քանի ատրակցիոններ։ Այստեղ մենք դեռ շարունակում էինք քայլել և ինչպես տեսնում եք ամեն ինչ շատ նման էր ստացված Հարի Փոթերի կերպարներին, տնակներին և այնտեղի ամեն ինչին։ Եվ
Universal-ի ատրակցիոնները իրականում տարիքով չեն, այլ բոյով են, և դու կարող ես նստել բոլոր ատրակցիոնները, ուղղակի եթե քո բոյը չի համկնում, դու պետք է նստես ինչ-որ մեծի հետ, բայց եթե քո բոյը մի քիչ էլ անցնում է, դու կարող ես նստել միայն։ Այստեղ մենք դեռ չէինք հասել, բայց ինչ-որ այսպիսի ջրով տեղ էր։ Ջրաշխարհ էր, բայց ոչ բոլորը կարող էին այնտեղ խաղալ, քանի որ դու պետք է պատրաստված լինեիր և ոչ շատերը գիտեն, թե ինչպես են այնտեղ անում։ Մենք Հարի Փոթերի ատրակցիոնը նստել էինք, բայց շատ արագ էր և մենք չկարողացանք նկարել։ Այստեղ մենք հասել ենք Մինիոնների ատրակցիոնին, բայց Մինիոնների ատրակցիոնը արդեն վերջացել էր, և մենք ուղղակի վերջում այսպես պարում էինք, բոլորը գնացել էին և միայն մենք էինք մնացել, բայց մենք մեկ է պարում էինք և այս էկրանների վրա մինիոններ էին գալիս, կարծես մենք լինեինք այդ մինիոնները։ Էկրանի վրա մեզ տեսնում էին, թե մենք ինչպես ենք պարում։ Այստեղ շատ ծիծաղելի էր, հետո երբ որ դու իջնում ես, բոլոր ատրակցիոնների ներքևում կա այդ կերպարի խանութը, օրինակ այստեղ Մինիոնի խանութն էր, բայց Մինիոնից բացի այստեղ կային յունիքորնի բաներ և այդպիսի գեղեցիկ բաների, քանի որ Մինիոնը ոչ բոլոր աղջիկներն են սիրում, դրա համար մի քիչ էլ աղջկական բաներ կար։ Այսպես մենք գնում էինք և դեռ Մինիոնի խանութը չէր վերջանում։ Ինչպես տեսնում եք, մենք Մինիոնի խանութից արդեն դուրս եկանք, բայց դեռ Մինիոնի բաները շարունակվում էին։ Universal Studio-ում շատ հավես էր։ Այստեղ ինչպես տեսնում եք, տարբեր տեսակի մինիոններ կային։ Մեկը պարում է, մեկը ակնոցով է, մեկը հաց է ուտում, մեկի ձեռքը ինչ-որ մի բան կա, մեկը իրար գլխի են կանգնած, մեկը նավի մեջ է, և այստեղ նույնիսկ աղբամանները ինչ-որ հերոսի տեսքով էին։ Օրինակ, ինչպես տեսաք քիչ առաջ, այդ աղբամանը գորտի տեսքով էր, քանի որ Universal Studio-ում պետք է ամեն ինչը մի քիչ հավես լինի և ուրախ։ Այստեղ մենք նստեցինք մեր թվով 4-րդ ատրակցիոնը, որը որ ինչ-որ այսպիսի մեղուներ էին։ Մենք քշում էինք այդ մեղուները։ Դուք ինձ չեք տեսնի, քանի որ ես դիմացն էի նստած այս կարմիր մեղվի մեջ։ Դուք միայն կտեսնեք մեր գլուխները, քանի որ նկարողը հետևն է նստած, բայց դուք մեկ է ինձ կարող եք տեսնել։ Այս մեղուները դու կարող էիր քո դիմացի վահանակով քշել։ Հետո մենք մտանք Մինիոնի կաֆե և ինչպես տեսնում եք, մեր ուտելիքը Մինիոնի տեսքով էր։ Օրինակ կար Մինիոնի տեսքով սենդվիչ, Մինիոնի ֆրիներ և ամեն ինչ շատ հավես էր։ Այստեղ մենք քայլում էինք, որպեսզի գտնեինք տարբեր ատրակցիոններ։ Այս ամենի վերևում կար այն իսկական ատրակցիոններից, բայց դա այս անգամ բաց չէր, բայց եթե բաց լիներ, ես չէի նստի, բայց կարծում եմ ինձ կթողնեին, քանի որ էլի եմ ասում բոյով էր, և ես եթե էլ այդ բոյին չհամընկնեի, կարող էի նստել իմ ծնողների հետ, բայց ես բնականաբար չէի նստի, բայց նա նույնիսկ բաց չէր։ Այստեղ մենք հեռադիտակով նայում էինք, շատ գեղեցիկ տեսարաններ էր երևում այնտեղից։ Ինչպես տեսնում եք, մենք ահագին բարձր էինք, բայց սա ատրակցիոն չէր։ Մենք ուղղակի բարձր էինք, որպեսզի գեղեցիկ տեսարաններ տեսնենք։ Այստեղ ինչպես տեսնում եք, մենք կտեսնենք Մարիոյի աշխարհի փոքրիկ աշխարհը։ Բայց մենք դեռ չենք հասել, բայց դուք արդեն կարող եք տեսնել, թե ինչ հավես է դա լինելու։ Քիչ անց մենք արդեն կհասնեինք և կնստենք արդեն այնտեղի ատրակցիոնները, և կարծում եմ շատ հրաշալի են լինելու։ Մենք այստեղ արդեն հասել ենք Jurassic World ատրակցիոնի դիմաց։ Եթե դուք չգիտեք, թե այն ինչ ատրակցիոն է, հիմա բացատրեմ։ Այնտեղ կան կոկորդիլոսներ և կան շատ դինոզավրներ,
իրական դինոզավրների նման, և այն շատ ջրոտ էր, ինչպես տեսաք, ջրվեժի նման ջուր էր այնտեղից թափվում, բայց ես մի քիչ այն կողմն էի նստած և իմ վրա շատ ջուր չեկավ։ Այստեղ մենք նավակի մեջ էինք և գնում էինք առաջ։ Այստեղ ինչպես տեսնում եք բնություններ և իրականում այն իսկական էր, բայց այստեղի դինոզավրները իսկական չէին, բայց պարզապես շատ գեղեցիկ էին սարքվել։ Ինչպես տեսնեք շատ գեղեցիկ էին նրանք և մի քիչ հետո շատ մութ կլինի այնտեղ և մի քիչ էլ վախենալու։ Այստեղ ինչպես տեսնում եք ջուր էր թափվում, այսպես ինքը ջրաշխարհի նման ջուր էր պրոզում։ Այստեղ այս դինոզավրի մեջից բերանի մեջից ջուր էր գալիս, այս մեկի ծակերի մեջից էր ջուր գալիս և ամեն ինչ շատ հավես էր։ Այստեղ մենք էլի գնում էինք առաջ։ Այստեղ արդեն շատ դինոզավրներ չկային, բայց որ գնանք մի քիչ առաջ, էլի դուք կտեսնեք։ Այստեղ դինոզավրերի եղունգների տեղն է, իբր թե նրանք ինչ-որ մեկի սպանել են և կերել։ Այստեղ մենք այսպիսի դիպով բարձրանում ենք և քիչ հետո անսպասելի մենք այնպես ենք ընկնելու, որ շատ ծիծաղելու է լինելու և վախենալու։ Էլի մի հատ դինոզավրի բերանից ջուր էր թափվում։ Այստեղ արդեն քիչ-քիչ մթանալու է, քանի որ մենք բարձրանում ենք վերև։ Այստեղ էլի կար դինոզավր և ասեք, որ շատ գեղեցիկ էր։ Մենք այսպես բարձրանում էինք և իմ դուրը այս մասը շատ եկավ, քանի որ շատ գեղեցիկ էր, երբ որ ջրի նման բանի վրայով դու բարձրանում էիր։ Եվ մանավանդ երբ որ դու քո ձեռքերը բարձրացնում էիր վերև, вообще բոլոր ատրակցիոնների մեջ դա շատ հավես է լինում։ Այստեղ մենք արդեն բարձրացել էինք և ինչպես տեսնում եք մենք արդեն իջնում էինք։ Իջնելուց այն շատ վախենալու էր, քանի որ դա շատ անսպասելի էր և մութ։ Այստեղ մենք մի քիչ էլ ենք գնում և մենք դեռ կեսն ենք իջել և այստեղ քիչ հետո նոր կիջնենք։ Այստեղ արդեն մութ էր, դրա համար դուք շատ չեք տեսնում մնացած դինոզավրերին, բայց դեռ կան դինոզավրեր։ Այստեղ այս մեծ դինոզավրը մի քիչ երևում է, ինչպես տեսնում եք այստեղ էլ կային դինոզավրեր և սա այդ դինոզավրերից մեկն էր, որ ամենավախենալին էր և շատ փոքր երեխաներ այնտեղ մտածում էին, թե դա իրական է, բայց իրականում ոչ, քանի որ դինոզավրեր չկան արդեն շատ երկար ժամանակ։ Այստեղ մենք արդեն իջնում էինք, ինչպես տեսնում եք մեր նկարողը հեռախոսը համարյա գցում էր, բայց չգցեց։ Մենք այստեղ արդեն հասել էինք և ուղղակի նույն ճանապարհով գնում էինք հետ մյուս կետը, վերջին կետը։ Այստեղ մենք արդեն հասանք մեր մյուս ատրակցիոնին, որը ռոբոտներով էր և այս ատրակցիոնը 9 դեր էր և մենք նստում էինք Cybertruck ավտոմեքենայի մեջ։ Այստեղ մենք նստում էինք և քանի որ այն 9 դեր էր, դու նստում էիր և դնում էիր ակումբ։ Ինչպես տեսնում եք, այստեղ բոլորը սև աղտոսներով էին։ Այստեղ մենք արդեն հասանք Սուպեր Մարիոյի աշխարհ։ Ով է խաղացել Սուպեր Մարիոն, անպայման գրեք կոմենտներում կամ ուղղակի դրեք կարմիր և կանաչ սրտիկներ։ Այստեղ մենք մտնում էինք ներս և այստեղ արդեն համարյա երևում էր Մարիոյի նախները, խաղերը։ Այստեղ մտնելուց շատ գեղեցիկ էր ներսում։ Ինչպես տեսնում եք, երբ որ ներսից գնացինք դուրս, ամեն ինչ կարծես Մարիոյի խաղի մեջ լիներ։ Կողքերդ Մարիոյի այն մասն է, երբ որ Մարիոն քայլում է, սնկեր կան, այդ քառակուսիներից կան, որի վրա հարցական նշան է և երբ որ Մարիոն ձեռքով հարվածում էր դրան, ստանում էր մի քանի կոպեկներ։ Վերևում այդ 3 կոպեկներն էին գեղեցիկ,
սունկերին իրենց բիրոնը բացում փոխում էին և ամեն ինչ շատ գեղեցիկ էր և թվում էր թե խաղի մեջ։ Այստեղ ես սպասում էի իմ հերթին, որպեսզի ես էլ իմ գլխով դիպչեմ դրան և այդ լույսը լարվի։ Ինչպես տեսնում եք, երբ որ գլխով հարվածում էիր, այդ հարցականի նշանը իր գույնը փոխում էր սպիտակ։ Այստեղ մենք արդեն գնում էինք, որպեսզի հերթ կանգնենք մեր Մարիոյի ատրակցիոնին։ Այստեղ մենք արդեն դուրս էինք գալի, որպեսզի մտնեինք ատրակցիոն։ Այստեղ շատ կային այդ տուփերից, որպեսզի կանգնեիր և գլխով կամ ձեռքով դիպչեիր այդ տուփերին, որպեսզի լույսը վառվեն։ Այստեղ ինչպես տեսնում եք, վերջեր ավարտվեն Մարիոյի աշխարհը և ամեն ինչ դեռ շարունակվում էր, էլի Մարիոյի կոպեկները և այլն։ Այստեղ մենք հերթ էինք կանգնում և հերթ կանգնելուց նաև շատ գեղեցիկ բաներ կային։ Օրինակ մի քիչ առաջ հնում և այստեղ լույսով ինչ-որ կլորակներ կային, սունկեր կային, խոտեր կային։ Այստեղ կարկուտի նման բաներ կային կողքում, որոնք լույս էին վառվում, ինչպես տեսնում եք։ Այստեղ մենք աստիճաններով բարձրացանք և այստեղ արդեն մի ուրիշ բաներ էին, արդեն գույնը փոխվեց ավելի լուսավոր և իմ սիրած գույներով։ Այստեղ ամեն ինչը վարդագույն էր, ծաղիկներով էր, բայց էլի խոտերով էր, ուղղակի արդեն կարկուտների, սունկերի փոխարեն կային ծառեր, ծառերի վրա խնձորներ, ծաղիկներ, խոտեր։ Շատ գեղեցիկ էր ամեն ինչ և մենք բարձրանում էինք աստիճաններով։ Ամեն ինչ շատ գեղեցիկ էր և ես ուզում էի ամեն ինչին կպնել, բայց ոչ ամեն ինչին էր կարելի կպնել։ Այստեղի հերթը շատ երկար էր նույնպես, բայց դե մենք չենք նկարել ամբողջ հերթ կանգնելու պրոցեսը։ Այստեղ վերևից ավելի գեղեցիկ էր երևում այդ Մարիոյի բաները, սունկերը, խոտերը, այդ կոպեկները, որ Մարիոն ստանում է տուփին դիպչելուց հետո։ Այստեղ մենք քիչ-քիչ մտնում էինք ներս, որպեսզի հետո արդեն ներսում էլ մի քիչ կանգնեինք մի 10 րոպե հերթի մեջ և արդեն նստեինք ատրակցիոնը։ Ներսում ավելի գեղեցիկ էր, կային Մարիոյի կերպարների նկարները, այստեղ կային ինչ-որ սիրուն բաներ, էդ էլի տուփիկներից էր, ծաղիկներից էլի կար նկարներ կային տարբեր, էլի Մարիոյի կերպարներից կար արձանիկների տեսքով։ Այստեղ մենք արդեն մտնում էինք ուրիշ ատրակցիոն։ Սա Մամի ատրակցիոնն էր, որը որ շատ վախենալու էր, իմ հասակը բավական էր, որպեսզի ես մտնեի, բայց ես հրաժարվեցի, քանի որ այն շատ արագ էր։ Այստեղ մենք արդեն Universal-ից դուրս էինք գալիս, քանի որ Universal-ը փակվում է ժամը 7-ին, չի փակվում ժամը 7-ին, բայց բոլոր ատրակցիոնները փակվում են ժամը 7-ին և արդեն սկսվում է գիշերային բաները։ Մենք այնտեղից վերցրել էինք նաև փոփքորն և ուտում էինք ճանապարհին։ Այստեղ արդեն խանութներ կային, դուք չեք տեսել, բայց մենք մտել ենք մեկ խանութ և այնտեղից առել ենք շատ գեղեցիկ Universal-ի մագնիս։ Այստեղ դեռ կային լիքը խանութներ, որոնց մեջ տարբեր կերպարներով պրոդուկտներ էր։
Օրինակ էստեղ Սուպեր Մարիոյի խանութն է։ Ամեն ինչ շատ գեղեցիկ էր, բայց մենք արդեն այդ ժամանակ Universal Studio-ի մասից համարյա դուրս էինք գալիս։ Այստեղ մենք արդեն Universal Studio-ից դուրս էինք գալիս և արդեն ուրիշ մաս էինք մտնում։ Universal Studio-ից դուրս էինք գալիս, բայց դեռ կային մի քանի գեղեցիկ բաներ։ Շատ լավ օր անցկացրեցինք մենք Universal Studio-ում և դուք գրեք, թե ինչ հերոսի ատրակցիոն դուք կցանկանայիք նստել և վախենալու, ծիծաղալու արագ անպայման դրանք գրեք։ Չմոռանաք նաև բառանորդագրվել իմ ալիքին, քանի որ առաջին 100 հետևորդները ամենալավն են։ Ցտեսություն բոլորին, հուսով եմ, որ դուք հավանեցիք այս վիդեոն, եթե հավանեցիք անպայման լայքեք և եթե դեռ չեք բառանորդագրվել, բառանորդագրվեք իմ ալիքին։ Բոլորին ցտեսություն։